Բերեք չհավաքվեք, եթե պատրաստ չեք նվաստանալու աշխարհում։ Հավաքվեք ստեղ, սիրելի հայրենակիցներ, համայն հայություն, առողջ մտածելակերպով հայեր, ինքնասիրություն ունեցող հայեր, արժանապատիվ մայրեր։ Մենք սպասում ենք։ Այս պահին ոչինչ չի լուծվում։ Մենք մեծ սպասելիք։ Այս պահին կարող եմ հավաքված այս հանրությանը շնորհակալություն հայտնել, որ կանգնել են մեր ծնողներիս կողքին, որպեսզի պայքարենք այս անօրինականության դեմ եւ կարողանանք ազատել Գայանեի մեր հերոսը։ Մարտավորենք ձեր կողքին կանգնենք։ Մեր հայրենակիցներին Գայանեի դեմ բավարարին են յուրաքանչյուր մայրը։ Չկասկածեք, այս իշխանությունը մի րոպե չի վարանի ձեր բարձրացնել։ Այո, խնդրում եմ, միացեք այս պայքարին։ Գայանեն արժանի չի սրանք։ Ինչ որ չեմ ուզում էլ ավելորդ բաներ ասել։ Ստեղ քաղաքական պայքար չկա։ Մեր երեխեքն էին քաղաքական ձեռքը։ Այսօր Գայանեն ազոհասեղանի։ Մեր հայրենիքի երբ միասում։